Hannen hörst, je Wort von Gewinnser po. Amen. Esor Jekegetsunyutnen Kartalu, Arachiti Motheos, Jekrot Geluch. Uste Arachumem Amen, Banitz Arach, Agersank, Agot, Kbarechosutsun, Gohutsun, Matuzel, Bolur, Martkanzamar, Hatkapes Takavolneri, Jef Bolur Nenanz, Vorishanutsan Mechen. Որպեսի խաղաղ ու հանդարտ կյանք վարենք աստված պաշտությամբ և անկեղծությամբ։ Քանի որ սա է բարին և ընդունելի մեր փրկիչ աստծո առջև, այդ աստվածը կամենում է, որ բոլոր մարդիկ փրկվեն և ճշմարտության ճանաչելու հասնեն։ Քանի որ մեկ աստված կա և մեկ միջնորդ աստծո և մարդկանց միջև Քրիստոս Հիսուս մարդը, որ իր անձը որպես փրկագին տվեց բոլորի համար ժամանակին վկայելու, որի համար ես քարոզիչ և առաքյալ կարգվեցի։ Ճշմարիտ եմ ասում Քրիստոսով և չեմ ստում, և հեթանոսների վարդապետ հավատով ու ճշմարտությամբ։ Ուստիկ ամենում եմ, որ մարդիկ ամենուրեք աղոթեն սուրբ ձեռքեր վերբարձրացնելով առանց բարկության և երկմտանքի։ Նույն ձևով կանայք նույնպես վայելու չակուսներով, ամոթխածության պարկեշտության, իրենց զարդարեն ոչ թե հյուսված մազերով, ոսկով, մարգարիտներով կամ թանկագին քարդերսներով, այլ բարի գործերով, ինչպես վայել է աստված պաշտություն դավանող կանանց։ Կինը թող սովորի լռությամբ, ամենայն հնազանդությամբ։ Կնոջը չեմ թույլատրում, որ սովորեցնի, ոչ էլ հեղինակություն վերցնի ամուսնու վրա, այլ որ լուր մնա, որովհետև նախ Ադամը ստեղծվեց, հետո Եվան, Ադամը չխապվեց, այլ կինը խապվելով հանցանք գործեց, սակայն կինը պիտի փրկվի որդե ծնությամբ, եթե նրանք ողջախոհությամբ մնան հավատքի, սիրո և սրբության մեջ։ Մենք այսօր ուզում ենք խոսենք աղոթքի մասին։ Աղոթքը մի զրույց է աստծո հետ, և այս զրույցը բաղկացուցիչ մասեր ունի։ Այստեղ շատ հետաքրքիր է խոսում առաքյալը։ Ամեն բանից առաջ աղերս, աղոթք, բարեխոսություն, գոհություն մատուցել։ Առաջի բանը, որ աղոթքի մասին մենք պիտի իմանանք, որ երբեմն շփոթվում ենք, սա այն է, որ աղոթքը պաշտամունք է, երբեք այս բանը չմոռանաք։ Աղոթքը աստծոն պաշտելու ամենակարևոր մասերից մեկն է։ Եվ այս պաշտամունքը մեր եկեղեցում մի քանի տեսակ կա։ Ամենամեծ պաշտամունքը սուրբ պատարագն է։ Եվ մենք կարող ենք ամեն տեսակ խնդրվածք այդ ժամանակ մատուցել աստծոն։ Հիշեք, թե ինչ ենք մենք երկում պատարագի ժամանակ։ Աստված մեր և Տեր մեր, դու մեզ երևացիր։ Հիշում եք, չէ՞։ Ուրեմն, այսպես մեծ շատ կարևոր մի միջոց է, պաշտամունքի ձև է պատարագը։ Երկրորդը պաշտամունքի ձևը կամ աղոթքի ձևը սրբերի շողովն է։ Հիմա մենք այստեղ հավաքվել ենք, Աստված ասում է, որտեղ երկու-երեք հոգի կամ ավել հավաքվեն, հիշում եք, իմ անունով, մենք ժամադրվել ենք, սա կարևոր բան է, որ ժամադրված լինենք, Աստծո հետ ժամադրվել ենք, հատուկ հավաքվել ենք, հիմա էլ աղոթք ենք անում Աստծոն, ու ինքը ներկա է, սա աղոթք է։ Մենք կարող ենք տանը հավաքվել, աղաղակել, խնդրել Աստծոն իր ներկայությունը, մի քանի հոգով, հարևաններով հավաքվել, խնդրել Աստծոն ներկայությունը, տան անդամներով հավաքվել ու խնդրել, սա կոչվում է մի քանի հոգով, երկու կամ երեք հոգի
հավաքվեն Աստված այնտեղ ներկա է Փառք Աստծո։ Այսօրվա մեր խոսքը պիտի գնա ավելի շատ անձնական կամ ինչպես մենք ենք ասում անհատական աղոթքի ժամանակ։ Ինչ է դա։ Երբ որ մենք աղոթք ենք անում, մենք մեր դավանանքն ենք նախ Աստծուն տանի։ Օրինակ, ասում ենք հանուն հոր և որդվո և հոգվույն Սրբո, ամեն։ Սա դավանաբանական հարց է։ Այս խաչակնքելը մենք ցույց ենք տալի հետևյալը, որ մենք հավաքվել ենք հոր անունով, որդու անունով և Սուրբ Հոգու անունով, այսինքն ուրիշ ձևի հայերեն թարգմանած, ասում ենք, որ մեկ Աստծո ենք մենք հավատում, որը երեք անձնավորությամբ հանդես է գալիս, Հայր Աստված, Որդի Աստված և Սուրբ Հոգի Աստված։ Սա պաշտամունքի գերագույն մի մաս է, որը մենք երբեք պիտի չմոռանանք, որովհետև երբ որ մենք խաչ ենք անում Սուրբ Երրորդության անունով, մենք դավանություն ենք ներկայացնում Աստծուն, որ ես եկել եմ այստեղ, որպեսզի քեզ փառաբանեմ Հիսուս Քրիստոսի անունով և Սուրբ Հոգով, որ այդ Սուրբ Հոգին այլևս իմ ներսում է, Փառք Աստծո։ Աղոթքի տեսակները այսօր կարդացինք։ Տեսակները սա է, աղերս, աղոթք, բարեխոսություն, գոհություն մատուցել բոլոր մարդկանց համար։ Ուրեմն, աղերսը ի՞նչ է։ Մեր երեխեքը թորնիկները շատ են սովորել, ասում են, աղաչում եմ էլի, արա, այ մարդ մի աղաչի, մարդու սիրտ ճամալվում, այ երբեմն չենք էլ անում իրանց խնդրանցը, որովհետև ասում ենք կամ երես կառնեն, կամ էլ խնդրանցը շատ հիմար բան է, վատ բան է, իրան վնաս է և այլն, և այլն։ Ուրեմն աղերսանքը խնդրանքից ինչով է տարբեր, ոնց որ ես ամեն ինչի հոժար եմ, մենակ թե դու ես բանը արա։ Այսօր պիտի խոսենք նախ գոհունակության մասին։ Ամերիկացիները շատ լավ, քանի որ այդ երկրի հիմնադիրները քրիստոնյա են եղել, հիմա արդեն չգիտենք ղեկավարներն ով են, բայց ժամանակին քրիստոնյա են եղել, ուրեմն սրանք շատ հետաքրքիր, տարվա մեջ մի օր գա, այդ օրը ոչ ոք չի աշխատում, ամբողջ ընտանիքը հավաքվում, Աստծուն Փառք են տալի, կոչվում է գոհունակության օր, ինչ մազալու երկիրը, չէ։ Ինձ թվում Աստված այս բաներ տեսնելով այս երկիրը ժամանակին օրհնել է, հիմա չգիտեմ վիճակը ոնց է, Աստված վերջներս բարի անի, բայց բարդույթներն է, որ մենք ամեն բանի համար ամեն ժամանակ Աստծուց կարողանում ենք գոհունակություն գողանալ, փառաբանել Աստծուն։ Ես քանի օրը մի հատ վատ բան եմ հիշեց, ես էլ պատմեմ, մի հատ հարսուկս կիսուր մերոնցից, բոլորը ճանաչում եք, չեմ ուզում ասեմ, վերջ է, կրիվ էին անում, ինձ տարան որպես դատավոր։ Վերջ ես կգայդ ինչ խոսեցի, տեսա վրեն չի ազդում։ Ես կնոչը ասեցի, մի հատ հլսաղը դուս եք եկել, ես կնգայդ ուզում եմ մենակ խոսա։ Ասի այ կնիկ, ինչ ես ուզում այդ հարսից։ Գիտես ինչ ասեց, չեք պատկերացնի, ասեց խիպը դի իմ հարսին զնիս ճահել լնի։ Այ կնիկ, ասի եկյա մարդ ես, բաքո տղու կնիկը պտի քեզնից մեծ լնի։ Տեսեք օրինակ նախանձում են մարդիկ, չէ, նախանձում են մեկի բոյին, մեկի սիրունությանը, մեկի շորին, մեկի ոսկեղենին, չգիտեմ, նախանձում են էլի, մարդուն չես կարա ասես մի նախանձի, չէ, բայց մարդը նախանձում է, որ այդ մարդը իրանից ճահել է, ասի դու էլ ես ճահել եղել,
Martha Chikaram ira vijakim ech gohmena astetut. Das ist es? Yes, hatuk pati astetum parktam, wo 67 tarekanem, wo ein jeritasartakan avyune, handavatanke chikameches, astwas ins urisch zarraizane kanchen, avelishat achotkov martkans zarraim. Sashat karevor bana. Yete aghotkitsat arach es gohunakutyuna chka, che? Ambogh aghotk datar ku puche. Yekrord bana vor esor uzum em khosem aghotki massin. Es gohunakutyana helpti veradarnank. Saya vor mer aghotk napataka maghvas chi. Orin Können es, Martin, das ist Greta Kerochas in Schkanem, sie haben nein, Zahotka gerät, Bschischkutzen Ahotk. Armen Elvina, Anush, Silva, Gima, Gemma, Duchi, Kripsi, Galia, Schaturischner, Lava, ich höre Lava, was Anurusche. Mikpati, Orinak, Hishmeket, Ahotke, es werchi, Erkunjute, Karosete, dann Zaltarva. Jesus Galis Martun Asma, ich es uns manem. Horoch Boris der Huaschkere Buschi, Kerus, Arroch Chitzen durch Chilni. Du Pati, mi ban, ich kochel ni kokiankimage, jeftere Hammer an Kirchzart auf Achersis. Danak gewohnt hat Katrum. Danak Katrum es. Քիչ ամանում քես կտրի, հացը չի կտրում նույնիսկ, ինչ են անում դանակը սրում են, ինչ է նշանակում դանակը սրել, նշանակում աննենց անել, որ դանակը մի կետի վրա կամ քիչ մակերեսով հպվի այդ բանին, որ կարողանա կտրել, եթե մենք մի բանի համար սկսենք աղոտք անել, չէ, մեր կյանքը շատ կփոխվի Ինչի չենք կարողանում մի նյութ վերցնենք, աղոթք անենք։ Ասում եմ լավ, էսի տղուս համար աղոթի, բա աղջիկս, բա թոռներս, բան արդեն ըլնում է 7-8 աղոթք։ Մենք էս 7-8 աղոթքից պետք է առանձնացնենք ամենակենսականը, ամենակարևորը, ամենաարմատականը եւ աղոթք մատուցենք Աստծուն։ Սա կփոխի ձեր կյանքի ամբողջ էությունը։ Երկրորդ Ձեր կյանքի փոփոխության համար էլ մի բան ընտրեք։ Երկու բան պետք չի, մի փոքր բան։ Օրինակ, մարդ ես, ջղայնանում ես, ջղայնանալուց, բարկանալուց մեղք ես գործում։ Աստվածաշունչը մեզ ասում է, որ երբ որ բարկանաս, չի ասում մի բարկացեք, հիշում եք, չէ՞։ Ասում է, որ բարկանաք, ինչ արեք, մեղք մի գործեք, հա՞։ Բայց մենք գործում ենք, ամոտ չի, ասես Տեր Աստված, բնությունը ստենցա, որ ես բարկանալուց մեղք եմ գործում, բայց չես կարա, ինչքան ուզում ես աղոթք արա չի լինելու, ինչ պյան ես, ես սովորացրել եմ ձեզ, ով է հիշում, ինչ եմ սովորացրել, երբ որ բարկանաս, ինչ պյան ես, չես հիշում դու, դու վազում ես լվացվելու, կամ գնում ես ջուր խմելու, Չես հիշում։ Ուրեմն
10 անգամ ասել եմ։ Եսի 11 եղավ, 12 ստեղ խոստանում եմ կասեմ։ Ուրեմն երբ որ բարկանում ենք եւ դրա համար աղոթք ենք արել, ոստի որևէ չեզոք գործողության վազենք։ Օրինակ գնամ բացեմ Աստվածաշունչը, ստենամ ինչա բացվում ինձ։ Ինչա գրված 212-րդ էջում։ Արագ արագ։ Այդ պիտի կոտրես այդ բարկության կատաղությունդ։ Այս դեպքում ա որ Աստված սկսում է մեզ օգնել։ Ուրեմն Սուրբ Հոգին Աստվածը, չէ՞։ Այս Սուրբ Հոգին գալիս ա, կանգնում նայում ա, սպասում ա։ Դավիթն ասում ա, Աստված ջան, հարցակվեմ այս փղշտացիների վրա։ Հա, ասում ա, հարցակվի։ Դավիթը ինչ ա ասում, հիշում եք։ Որ կողմից հարցակվեմ։ Օհո, Սուրբ Հոգին ասում ա, էսի լուրջ մարդ ա, էսի իսկականից ա ուզում, որ ես իրան օգնեմ։ Հիշում եք։ Հետո էլ ասում ա, բա երբ հարցակվեմ։ Հիշում եք։ Եվ այս ժամանակ Աստված տեսնում ա, որ մենք շատ լուրջ բաներ ենք հարցնում իրանից։ Մենք կատակ չենք անում։ Մեր աղոթքը գործնական է։ Հիմա ես ասում եմ, Աստված ջան, ես բարկացող եմ, այս բարկության մեղքից ինձ հնեց ազատի, որ բարկանամ, մեղք չգործեմ, հա։ Աստված ես կանգնած նայմա, ասում է, լավ, ջղայնացար, հա, բախի չգնացիր ջուր խմելու, բախի չգնացիր մի հատ լվացվելու, բախի չգնացիր մի հատ Աստվածաշունչդ բացես կարդաս, մի բան, որ Աստծոն հաճելի է։ Հենց այդ բանը անում ես, Աստված սկսում է իր զորությունը ներգործել քո վրա։ Դավիթն ասում է, հա, բայց թշնամին մեզից շատ է, ի՞նչ անեմ։ Ասում է, երեք մասի բաժանվեք։ Ասենց գնացեք, մեկը գնացեք այն անտառակի այն կողքից հարցակվեք, մեկը ընդեղից, մեկը մեջտեղի, հիշում եք։ Եվ Սուրբ Հոգին ասես կանգնած սպասում է։ Տեսնեմ, այս մարդը իսկականա ինձ հարցնում, թե սատից է հարցնում։ Օրինակ Հիսուսը ասում է, դուք ասում է, իմ բարեկամներն եք, եթե անելու լինեք այն բաները, որ ես ձեզ ասում եմ։ Մեր եղբարակցության մեջ ընդհանրապես մեր առաքելական եկեղեցին մեզ խորհուրդ է տալի օրը 3 անգամ աղոթք անել, հիշում եք, առավոտյան, հա, կեսօրին և իրիկունը։ Ես շատ կարևոր հանգամանք է։ Մենք սա անվանում ենք պաշտոնական աղոթք։ Մենք կարող ենք աղոթք անել բաղնիքում, ճանապարհորդելիս, ամենտեղ։ Օրինակ, երբ որ երկար ճանապարհ ես գնում, կաթոլիկ քահանա ելնում, ինքը ինքնաթիռի մեջ պատարակ անում, չեմ ասում, տեսել եք թե չէ, քահանա է, պատարակը կանի, հաղորդություն կտա եւ այլն։ Այսինքն, ասենք 14 ժամ մարդը ճանապարհ է գնում, տեսեք, ուրեմն աղոթք էլ պետք է անենք, աղաչանք էլ պետք է անենք, պաղատանք էլ պետք է անենք, գոհունակ էլ պիտի լինենք եւ այլն։ Ուրեմն աղոթքի խնդրանքը շատ պետք է կոնկրետ լինի։ Ես շատ մարդկանց հետ էս նոր տարվա ընթացքում, որ հանդիպում էի, առաջի հարցը ասում էի, ի՞նչ ես ուզում քո համար աղոթեմ։ Մարդը շեշ գրված ինձ նայում, չգիտի ինչ ասի։ Ասում եմ, չէ, մի բան ասա, ավելի է դժվարանում։ Երբեմն ելնում ա, որ մարդիկ ամաչում են իրաց սրտի մեջի անկեղծ բանը ասեն, ես պատահում ա, բայց մեծ մասը տեղյակ չեն իրանց կարևոր բանը, որն ա իրանց համար կարևոր բանը։ Մենք պիտի միշտ հիշենք, որ այս կյանքը պատերազմ է դևերի ու չար ոգիների դեմ, որոնք այս աշխարհում են։ Ես չեմ ուզում այտենց դիվապաշտությամբ, դիվաբանությամբ, դևերի մասին խոսակցություններով ձեզ բախեցնեմ, բայց մենք պիտի հասկանանք, երբ որ հարատևում ենք մեղքի մեջ եւ այդ մեղքերից բժշկություն չենք աղաղակում Աստծոն, մենք ուղակի չարին տեղ ենք տալի, որ գա։ Ես չէի ասի, կգա մեր մեջ կբնակվի, թող կող կբնակվի, այդքան էլ լավ տեղ չի։ Ռուսերեն մի հատ սիրուն բառ կա, ասում են պլոխը։ Պլոխոյա։
Ինչ պետք չի, որ չարին թողես քո կողքդ։ Մի քիչ մնաց կողքդ, մեկ էլ տեսար ներս գնաց։ Ուրեմն եկեղեցի այսօրվա նյութը շատ հետաքրքիր մի բան է ասում։ Կամենում եմ, որ մարդիկ ամենուրեք աղոթեն սուրբ ձեռքեր վեր բարձրանալով առանց բարկության և առանց երկմտանքի։ Երկու մեղք է շոշափում առաքյալը, Սուրբ Պողոսը, երկու տարօրինակ մեղք աղոթքին հիմնական խանգարող։ Առաջինը ասում է, տղամարդիկ թող ձեռները ինչ լինի, մաքուր լինի, սուրբ լինի։ Շատ հեշտ է մաքրելը։ Օրինակ, կեղտոտ բաներ ես արել, խոսել, չէ՞, բախի չես մեղա գալի։ Դա պահում են վերջի օրվա համար։ Բա որ վերջի օրը լեզուդ կպնի։ Մեր գյուղում մի հատ հարուստ մարդ է եղել, շատ հարուստ է եղել, իմ հորս պապին դրա փողերը տեսել է, ասես խալիների վրա փռել է ոսկիները, տարին երկու անգամ թե մի անգամ չորացրել է արևի հատ տվել ես փայլով բան, հարուստ է եղել, մերոնք ասել են ակողան, բանից են եղել, սալմաստից են եղել, շատ-շատ փող ունեցել։ Այս մարդը այդ փողը պահել է և ասել է հենց մեռնելուն եմ, կասեմ տեղը, գիտեք այս պատմությունը։ Ուրեմ մեռնելու ժամանակ ասում է տհուս կանչեք, մինչև գնում են, սրանք է շատ ուժեղ աշխատող մարդիկ են եղել այդքան փողի տեղը, ասում ես։ Գնում են տղուն կանչում կարծե, ձեռը վերև անում, ներքև անում, կողքանը մեռնում է։ Հիմա այս ժողովուրդը սաղ գիտեն, այդ փողը տեսել են ժողովուրդը, էլի, բարեկամները, տղեքը, կինը, հա, ոչ մեկը չգիտի ուրա թաղը։ Ուրեմն, սրանք այս դեպքը, որ մահանում է, 20 թվերին է կատարվում, մահանում է, օղորմի իրեն։ Ու սրանք սկսում են այդ փողը մանգալ։ Աստված ես մարդկաց ողորմում է, որ չեն գտնում։ Գիտես խի՞։ Հա, սաղին կսպանեին, այդ փողերն էլ վերցնեին։ Վերջ է Ստալինը մեռնում է, բան է անում, ուրեմն պատերն են քանդում, մեքենա են բերում, ասես մեքենա կա, չեմ ամ տեսել եք, թե չէ, մի մետր խորությամբ ցույց է տալի, թե մետաղ կա, թե չէ, բերում են, քանդում են, բան են անում, մեջը մի հատ մեղ ալնում, կոնֆետի թուղթ տալնում, վերջը, այդ փողը չեն գտնում։ Ուրեմն Ստալինի մահից հետո բան են գալի, այդ ինչա, ավելի խելացի են դառնում, այդ տունն են քանդում, քանդում են լրիվ հիմքերը, նորից արկում են, էլի չեն գտնում։ Հետո, արդեն մի քիչ մեր երկիրը մի քիչ ազատություն ալնում, էլ ժողովրդին չեն ասում, որ փողը գտան, ասում են սրանք մի քանի տեղ տուն առան, Երևանում տուն առան, ավտո առան, սաղ իմացան, որ այդ փողը գտել են։ Ուրեմն մենք միշտ թողում ենք վերջի ժոպեին, ինչ կլնի այդ վերջի ժոպեին, ես ինչ իմանամ ինչ կլնի, իսկ խիչ ես հենց աղոտքից սկզբում ձերքերդ, սիրտդ, կյանքդ մաքրում, չէ որ Հիսուս Քրիստոսի խաչի վրա թափված թանկագին արյունը, Հիսուսի կողից դուրս եկող արյունն ու ջուրը սրբում մաքրում են մեզ ամեն տեսակի մեղքից, հանցանքից և անօրենությունից, Փառք Աստծո։ Եթե ուշադրություն դարձրեցիք, այստեղ էլ շեշտում է, ում եք դուք աղոթում, Հիսուս Քրիստոսին, որը բոլոր մարդկանց փրկիչն է, և Աստված երբեք չի ուզում ոչ մեկի կորուստը, հապա ուզում է, որպեսի մարդիկ դարձիկան, ապաշխարեն, փրկվեն, Աստծո հետ հաշտություն և խաղաղություն ունենան Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Փառք իրեն։ Եվ հիշացնում է, Աստված կամենում է բոլոր մարդիկ փրկվեն, ճշմարտությանը ճանաչելու հասնեն, որովհետև մեկ Աստված կա, մեկ միջնորդ, Աստծո մարդուց միջև Քրիստոս Հիսուս մարդը,
Ուրեմն առաջի պայմանը որ մեր ձերքերը որ մաքուր լինեն, այտենց դժվար չի, գոնե եթե կեղտոտ ենք, կարանք այդ պահին մաքրվենք, ճիշտ է? Երկրորդ ասում է առանց բարկության։ Ինչքան մարդ կա, հենց անունը լսում ենք, բարկանում ենք, հա? Չէ, կա։ Կա թե չկա։ Կա։ Էդ այդ աղոթքը ընդունելի չի լինի։ Գիտես խի, ով գիտի, հա? Որտեղ դու որ նրա վրա ես բարկանում, Աստված էլ այդ պահին քո վրա է բարկանում, ու քո աղոթքը չի լսվի։ Ուրեմն հարկավոր է մեր սիրտը, մեր կյանքը հանգստացնել ու խաղաղեցնել, որպեսզի մեր աղոթքը Աստծուն ընդունելի լինի։ Եվ անկեղծությամբ, հա՞։ Առանց երկմտության։ Ինչ է առանց երկմտության։ Օրինակ, ես երբեմն ֆանտաստիկ բաներ եմ աղոթում, մեկ է ինձ բռնացնում եմ, ասում եմ, ոնց որ թե չեմ հավատում էդի կլինի։ Հա՞։ Չի եղել ձեր հետ տենց բան։ Օրինակ երկրաշարժը եղավ 88-ը թվին, մինչև 88-ը թիվը ոչ ոք երկրաշարժի համար ոչ տեսիլք էր տեսնում, ոչ էլ պատգամ ուներ։ Հենց երկրաշարժն եղավ, սաղ սկսեցին տեսիլք տենան, որ հեսա էլի ալնելու։ Կարող ալնի, բայց այդ տեսիլքները ճիշտ չեն։ Երկմտությունը շատ մարդուն, տեսեք այդ մարդը, որ եկավ Հիսուսին, Հիսուսն ասեց, եթե հավատաս, ամեն բան կարել է, հիշում եք, հա՞։ Հիսուս այս մարդն ասեց, ես դժվար եմ հավատում, Հիսուս, օգնի իմ կիսատ անարժեք, թերարժեք հավատքիս։ Տեսեք, ուրեմն միշտ ճարը կա, դեղատոմսը կա, մենք պետք է անկեղծորեն Աստծուն մոտենանք այս երեք պայմանները լրացնելուց։